2026 թվականին Ախալքալաքի մունիցիպալիտետի քաղաքապետարանի որոշմամբ ավելացել է նորածիններ ունեցող ընտանիքների ֆինանսական օգնությունը։ Ընթացիկ տարում նորածինի ծննդյան դեպքում Ախալքալաքի մունիցիպալիտետի քաղաքապետարանը նորածինի ընտանիքներին կտրամադրի միանվագ ֆինանսական օգնություն, եթե երեխայի երկու ծնողներն էլ Վրաստանի քաղաքացիներ են և գրանցված են Ախալքալաքի մունիցիպալիտետի տարածքում։ Նշված կանոնակարգով նախատեսված ֆինանսական օգնությունը կտրամադրվի հետևյալ չափերով. առաջին նորածնի համար գումարը 350 լարից դարձել է 500 լարի, երկրորդ նորածնի համար 400 լարից դարձել է 600 լարի, երրորդ նորածնի համար ընտանիքները կստանան 700 լարի, 500 լարիի փոխարեն, չորրորդ նորածնի համար 800 լարի, չորրորդ նորածնից հետո յուրաքանչյուր նորածնի ծննդյան դեպքում 300 լարի ավելի։ Ներկայացվող փաստաթղթերն են՝ ծնողներից մեկի գրավոր դիմումը, ծնողների անձնագրերի պատճենները, նորածնի ծննդյան վկայականի պատճեն, բոլոր երեխաների ծննդյան վկայականի պատճենները երկրորդ, երրորդ, չորրորդ և յուրաքանչյուր հաջորդ նորածնի ծննդյան դեպքում, ծնողներից մեկի բանկային հաշվի տվյալները։ Վճարումը կկատարվի անկանխիկ վճարման տեսքով ներկայացված բանկային հաշվին։ Նորածնի ծնվելուց հետո 12 ամսվա ընթացքում կտրամադրվի միանվագ դրամական նպաստ։